Փաշինյանը խոստովանեց, որ հարցն արդեն ասել է մեր պետականության չգոյությանը։ Արմեն Բաղդասարյան. Մեդիալաբի հարցերին պատասխանում է քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը։ Պարոն Բաղդասարյան, ինչ կարևոր կետեր կառանձնացնեք Նիկոլ Փաշինյանի անցած ասուլիսից, որն էր վարչապետի ասելիքը։ Որևէ նոր բան չհասվեց։ Հիմնական ասելիքն այն էր, որ ճանապարհների ապահովագրման հարցում մեր ու Ադրբեջանի դիրքորոշումները չեն համընկնում, որ մենք շատ լուրջ ճնշումների տակ ենք։ Խոստովանեց, որ հարցն արդեն ասել է մեր պետականության չգոյությանը, որ Ադրբեջանը Թուրքիան ընդհանրապես Ընդհանրապես վիճարկում են արդյոք մենք անկախ պետականություն պիտի ունենանք, թե ոչ, ստեղծված իրավիճակում, ինչ սպասել, Հայաստանն այդ մարտահրավերներին, ինչպես պետք է դիմակայի, այդ մարտահրավերներին դիմակայելու համար Հայաստանը պետք է ունենա քաղաքական իշխանություն, իսկ երեկվա իր ելույթից տպավորություն ստացվեց, որ Հայաստանն այդպիսի իշխանություն չունի։ Նիկոլ Փաշինյանը չէր խոսում որպես պետության ղեկավար, նրա խոսքը պետության ղեկավարի խոսք չէր, որովհետև պետության ղեկավարը իրավունք չունի ասել, օրինակ իսկ գուցե մեր հիմնական սխալն այն էր, որ մենք մեր անկողությունը լուրջ ենք ընդունել, նման բան չի կարող ասել պետության ղեկավարը, որը նաև այդ պետության անկախության ու տարածքային ամբողջականության երաշխավորն է։ Այսպիսի բան կարող է ասել հրապարակախոսը, լրագրողը, ուրիշ մեկը, բայց ոչ պետության ղեկավարը։ Պարոն Բաղդասարյան, այդ պարագայում, երբ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը պետության ղեկավարի խոսք չէր համարվում, միջազգային հանրության արձագանքն ինչպիսին է լինելու։ Հետևանքները կլինեն նրանք, որ մեր նկատմամբ դիրքորոշումն ավելի կկոշտանա, և երկրորդ, կարևորագույն հարցերով, արդեն Ադրբեջանն ու Թուրքիան կգիրադասեն խոսել ոչ թե Հայաստանի, այլ Ռուսաստանի հետ։ Որովհետև եթե պետության ղեկավարը կասկածի տակ է դնում իր պետության անկախությունը, ապա այդ ղեկավարի հետ խոսելը անիմաստ է դառնում։ Բայց Նիկոլ Փաշինյանն իր խոսքում ասաց, որ տպավորություն թող չստեղծվի, թեով ինչ ասի, Հայաստանը պետք է անի, որ մենք վճռական ենք մեր անկախության ու պետականություն ունենալու հարցում։ Ձեզ չի համոզել պարոն Բաղդասարյան այս խոսքերով։ Ասում է մի բան, անում այլ, դա փորձն է ցույց տվել, որովհետև մինչև այժմ, ինչ ասել են, նա արել է, իսկ պետության անկախությունը, պետականություն ունենալը իր դիրքորոշումը չէ, նա որպես պետության ղեկավար պարտավոր է այդպես անել, իրքը մաճույքը չէ, որ ինքը որոշել է անկախ պետություն ունենալ, այդ տպավորություններ, որ նրան շատ չի էլ հետաքրքրում այդ անկախությունը, որովհետև ինքն ասաց չէ, իսկ գուցե մենք շատ լուրջ ենք ընդունում մեր պետությունը, իսկ Սոչիում ու Բրյուսելում կայանալի առաջկա հանդիպումներից, ինչ ակնկալիքներ ունեք, կարծում եմ, որ օրակարգը նույնը չեն լինելու, Բրյուսելում քննարկելու են շատ ավելի հումանիտար խնդիրներ, կոնկրետ ռազմագերիների վերադարձի խնդիր և այլն, իսկ Սոչիում կնախապատրաստվեն այն փաստաթղթերը, որոնց հիման վրա հետագայում պիտի արվի սահմանների ճշգրտումը։ Նոյեմբերի 26-ին Սոչիում նոր փաստաթուղթ չի ստորագրվելու, կքննարկվեն իրավական այն հիմքերը, որոնց հիման վրա էլ հետագայում կստորագրվեն նոր համաձայնագիր։ Այս մասին գրում էր Media Lab-ը։ Պաշտոնական տեղեկություններից որևէ այլ տեղեկատվության նկատմամբ վստահություն չունենաք, որովհետև հասկանալի է, որ ամենատարբեր նկատառումներով դեզինֆորմացիայի հոսք կարող է լինել Հայաստանի ներսում և դրսից հայտնի տեղերից, այնպես որ կառավարությունը բոլոր անհրաժեշտ ինֆորմացիան տվել է հանրությանը և կշարունակի տալ, ես հիշում եմ կառավարության նիստում ինչպես խոստացել էի, որ անպատշաճ ձևով և պատշաճ ժամանակներում ինֆորմացիան կհաղորդենք և դա ճշգրիտ կատարվել է, դուք պետք է վստահ լինեք, որ բացառված է, որ կառավարությունը որևէ կենսական նշանակության անհրաժեշտ ինֆորմացիա հանրությունից թաքցնի և բացառված է, որ կառավարությունը որևէ այլ նպատակ ավելի կարևոր համարի, քան հանրային առողջության անվտանգության մեր բոլորիս առողջության և անվտանգության խնդիրները։ Բայց ուզում եմ ասել, որ այնուամենայնիվ այս պայմաններում պահպանելով հիգենայի կանոնները, կանխարգելման կանոնները, առողջապահության նախարարը նույնիսկ խորհուրդ տվեց, որ այս ընթացքում լավ առիթ է օգտվենք համբուրվելով բարևելու սովորությունից հրաժարվելու հնարավորությունը, և ես էլ կիսում եմ այդ տեսակետը, մի քիչ ավելի զգոն լինենք, բայց ընդհանուր առմամբ պետք է ապրենք մեր բնականոն կյանքով, երեխաները իհարկե տներում կմնան, բայց մարդիկ հիմա տեսեք օրինակ, նույն տրամաբանությամբ, մետրոն աշխատում է, տրանսպորտը աշխատում են, տաքսիները աշխատում են, չենք կարող մենք ուղղակի կյանքը դադարեցնել, աշխատում ենք հնարավորինս ուշադիր լինել, զգուն լինել, արձանագրում ենք, որ այս վիրուսը այնքան սարսափելի չի, ինչքան նրա մասին ասում ենք, պարզ էր սկզբնական շրջանում, երբ որ բռնկում տեղի ունեցավ, դա ամբողջ աշխարհում որոշակի խուճապային տրամադրություններ առաջացրեց, բայց հիմա մենք տեսնում ենք, որ ամենուր իրավիճակը ավելի ու ավելի կառավարելի է։ Եվ մեր դեպքը ցույց է տալիս,
որ իսկապես սարսափելի չէ վիրուսը, որովհետև մարդը վիրուսով հիվանդացել է, եւ այս պահին իրեն ուղղակի բժշկական օգնություն ցույց տալու անհրաժեշտություն չկա, որովհետև մարդը ջերմություն չունի, մարդը բողոք չունի, ինքը հիմա նստած սպասում է, եւ ըստ ամենայնի հույս ունենք, որ նրա օրգանիզմը, նրա օրգանիզմի իմունիտետը ինքը առանց որևէ կողմնակի օգնության կհաղթի այդ վիրուսին եւ դրանով ամեն ինչ կավարտվի։ Այնպես որ ժողովուրդ ջան, ամեն ինչ, կառավարությունը շատ հստակ կառավարում է իրավիճակը եւ կառավարությունը որևէ հարցում չի շփոթեցնի, չի խափի, չի մոլորեցնի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ եկեք արձանագրենք, որ ձեզնից յուրաքանչյուրը իրավիճակը ընկալում է այնքան նույնքան սրտի մոտ, կամ ես ընկալում եմ նույնքան սրտի մոտ, ինչքան ձեզնից յուրաքանչյուրը, որովհետև կապ չունի վարչապետ ես, թե վարչապետ չես, նախարար ես, թե նախարար չես, այդ վիրուսը նույնքան վտանգավոր կամ ոչ ավելի վտանգավոր մյուսների համար։ Ես այսօր հետևյալը կանեմ, ես այսօր նաև մի քիչ հետո պլանավորում եմ մի հատ մտնեմ 1-2 դեղատուն, հասկանամ դեղատուններում ինչ իրավիճակ է, եւ նաեւ իհարկե պարզ է, որ ամբողջ աշխարհում կա որոշակի ապրանքների դիմակների դեֆիցիտ եւ այդպես շարունակ, բայց ելի ասում եմ, նույնիսկ դիմակների դեֆիցիտի պայմաններում չմոռանանք մեր ձեռքերը ախտահանելու մասին, չմոռանանք այդ առողջապահության նախարարության տարածած կանոնները պահպանելու մասին։ Այո, իրար հետ շփվելիս կարող ենք մաքսիմալ քիչ կոնտակտներ ունենալ, ձեռքով հնարավորինս բրշտալիս, հազալիս, եւ այլն, այդ պարզ կանոնները պահպանենք եւ ուղղակի արձանագրենք, որ իրավիճակը գտնվում է հսկողության տակ։ Եվ ընդ որում մենք բոլորս կոնտրոլի տակ պետք է առնենք խուճապային որևէ երևույթ, բացի վնասից ոչ մի օգուտ չի բերելու, և մենք միասին որևէ կասկած չունեմ այս իրավիճակը պատվով արշանապատվության ուժեղացած կհաղթահարենք։ Ցանկացած նորություն, որը կարևոր կլինի, այդ նորությունը դուք կիմանաք մեզանից, որևէ ուրիշ աղբյուր չփնտրեք ինֆորմացիա ստանալու, ցանկացած նորություն, որը անհրաժեշտ կլինի իմանալ, դուք կիմանաք մեզանից, և հույս ունեմ տեսակ, որ գիշերը ժամը 3-ին, 4-ին, 5-ին մենք աշխատել ենք եւ այդ աշխատանքի մասին տեղեկատվություն ենք տվել ձեզ։ Այնպես որ դուխով, ժողովուրդ ջան, մենք այսպիսի իրավիճակներ ենք հաղթահարել, կորոնավիրուսը ում շուննն է, որ մի հատ էլ կորոնավիրուսը մեր կյանքում ինչ-որ պրոբլեմներ առաջացնի, բայց իհարկե պետք է անլուրջ չվերաբերվել, զգոն վերաբերվել եւ հաղթել, ինչպես միշտ հաղթել ենք եւ պիտի հաղթենք։ Մնացած հարցերի մասին կխոսենք ավելի ուշ, այսօր ես մի հատ 1-2 դեղատուն կմտնեմ դեռ հասկանալու համար, թե ինչ է կատարվում եւ այդ ոլորտում մենք ինչ ունենք անելու։